Հայաստանի հյուսիսային դարպաս տանող ճանապարհի այս հատվածում ասֆալտը դեռ չի հասցրել գույնը փոխել։ Շինարարները 15 օր առաջ են ավարտել փոսալցման աշխատանքները։ Երևանից մինչև Լեռնային Ղարաբաղի սահմանձգվող միջպետական մայրուղով անցնելիս ազնեն աչքն էլ կտեսնի։ Ճանապարհի մեծ ու փոքր հատվածներում կատարվել են ծավալուն աշխատանքներ։ Արարատի, Վայոցձորի և Սյունիքի մարզերում ճանապարհները սպասարկում են ճանապարհաշինական 7 կազմակերպություններ, որոնք ընտրվում են մրցույթով 5 տարի ժամկետով։ Այս տարի անցկացվելու է նոր մրցույթ։ Ցանկալի կներ, որ հաջորդ հինգամացիկների համար ավելի շատ գումար տրամադրվեր ճանապարհի պահպանմանը։ Կառավարության 14-19 որոշում կա, որը հենց ճանապարհների շահագործմանն է վերաբերվում, պահպանմանը, այնտեղ ճամփորդները կան, որ ճանապարհը ինչ վիճակով պետք է պահպանվի։ Սիսիան-Գորիս հատվածի սպասարկման աշխատանքներն իրականացնում է Օսմար ՍՊ-ն։ Գարնան առաջին ամսվա ավարտի հետ ընկերությունն արդեն վերջացրել է ճանապարհի ձմեռային պահպանության աշխատանքները և ձեռնամուխ եղել ասֆալտապատ ճանապարհահատվածների նորոգմանը, բացակայող նշանների, վնասված կողնակների վերականգնմանը։ Սկզբից լացվում են առավել ինտենսիվ փոսայինություն ունեցող ճանապարհները, որից հետո մնացած շարունակ։ Ընկերությունն արդեն կատարել է 2800 քառակուսի մետր աշխատանքային ծավալով փոսալցման և ճանապարհի պահպանության այլ աշխատանքներ։ Ընկերության ղեկավարը խոստանում է, որ մայիսի 20-ից հետո այս ճանապարհին չնորոգված հատված չի լինի։ Մեր մոտեղի ունեն վերազինումներ, դրանք մեր գլդոններն են, դրանք մեր հատողներն են, ասֆալտ կտրողներն են։ Այս ճանապարհահատվածն ընդգրկված է հյուսիս-հարավ ճանապարհային միջանցք ներդրումային ծրագրի 4-րդ տրանշում, որով կկառուցվի առաջին կարգի բարձրակարգ ճանապարհ։ Նախագիծը բերվում է վերջնական տեսքի։ Անկախ Հայաստանի պատմության ընթացքում առաջին անգամ այս հատվածում 2400 մետր բարձրությամբ լեռան ստորոտում, որի վրա եւ անցնում է ներկայիս ճանապարհը, նախատեսվում է կառուցել ճանապարհային թունել։ Արմինե Ավետիսյան, Աշոտ Սարգսյան, Այսօր։